Սկսված բերքահավաքը մի շարք խնդիրներ է հարուցել։ Ի տարբերություն նախորդ տարիների այս անգամ ամենահրատապը տեխնիկական հանգեցվածությունը չէ։ Անձրևային եղանակը վնասել է կարուդաշտերը և կոմբայնները աշխատում են ոչ լրիվ հզորությամբ։ Արդյունքում շատ վայրերում բերքը հավաքելու հարցում խնդիրներ են ծագում, դանդաղում է տեմպը, ինչն արդեն ցորենի բերքահավաքի ժամանակացույցին է ազդում։ Այս պահի դրությամբ հանրապետությունում հավաքվել է կարուդաշտերի կեսը՝ մոտ 12000 հեկտար։ Միջին բերքատվությունը հեկտարից 23 ցենտներ է, իսկ սա նշանակում է, որ նախորդ տարվա համեմատ կունենանք 40%-ով ավելի հատիկ, ինչ անել վերքի հետ հարցը քննարկման թեմա է կառավարությունում։ Գարու պահանջարկն ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում սահմանափակ է։ Վերջին տարվա ընթացքում ապահովվել է հիմնականում Արցախում աճեցված հատիկով, բայց այս տարի կլինի ավելցուկ։ Այս հանգամանքը պատճառը, որ քննարկվի հետագայում գարու ցանքսի սահմանափակման հարցը։ Ստեղծված իրավիճակը սակայն չի ազդելու այս տարի նախապես հայտարարված գնային քաղաքականության վրա։ Գարին ունեցած պարտավորությունների դիմաց Եվ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը կընդունի Արցախի տարածքում 105 դրամով, իսկ հիմնադրամի Երևանյան պահեստում 120 դրամով։ Այդ գումարները առաջին հերթին կողմեն ֆինանսական պարտավորություն ունեցող պարտապանների վարկերի փոխառությունների մարմանը 20%-ի չափով կտրամադրվի կանխիկ գումար տրանսպորտային ծախսերի եւ բերքահավաքի հետ կապված այլ ծախսերը հոգալու համար, մյուս մասով կտրամադրվի լրացուցիչ պարտանյութ, սերմեր, MTK-ի ծառայությունները, մի խոսքով այն ամենը, ինչը հնարավորություն կտա հաջորդ տարվա ցանքսի համար աշխատանքները կարգավորել։ Իրացման խնդիրներ ստեղծելու է նաեւ ծորենի առատությունը։ Այժմ հնձվել է 32000 հեկտարից ընդամենը 530 հեկտարը, միջին բերքատվությունը 32 ցենտներ է։ Գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը, ինչպես գարու դեպքում, ծորենն պատրաստ է մթերել հողագործների ունեցած պարտավորությունների մի մասը մարելու նպատակով, գումարը հաշվանցելով պարտապաններին։ Հողագործները բնամթերքով կարող են մարել բոլոր այն պարտավորությունները, այդ թվում նաեւ բանկային, որոնցում պետությունը որպես կողմ է հանդես եկել։ Պետք է նաեւ գումար, իսկ գումարը մեր ուսումնասիրությունների արդյունքում ցույց է տվել, որ մեծ մասով պետք է այլ պարտավորությունների մարման, պետական բյուջեի նկատմամբ, հողի վարձավճար, ջրային տնտեսության, ինչպես նաև բանկերի։ Անցած տարի մենք այդ բոլորը պետական վճարների մասով կարգավորել ենք, հաշվանցում ենք կատարել, մնում է բանկերի հետ պայմանավորվենք։ Սահմանվել է նաև գին, որով գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը Արցախում և Երևանում ֆուրաժային ծորեն է մթերելու 120 դրամ և 130 դրամ։ Պարենային ծորենը պայմանավորվածությունը ձեռք բերվել ալարաղացների հետ, որպես իրենք մթերեն, հաշվի առնելով մեր կողմից հայտարարված կողմնորոշիչ գինը 120 դրամ ֆուրաժը բնականաբար ավել մթերելու են պարենային ծորենը։ Բնամթերքով գյուղի և գյուղատնտեսության հիմնադրամից հնարավոր կլինի նաև ծառայություններ և միջոցներ գնել։ Ծորենի առատությունը ենթադրվում է, որ պետք է ազդի նաև ալյուրի և հացի գներին։ Այսօր վարչապետ Արայք Հարությունյանի մոտ ալարաղացների տնօրենների հետ քննարկման հիմնական թեման դա էր։ Համաձայնություն ձեռք բերվեց, որ 1 պարկ ալյուրը կժանանա 500 դրամով։ Կազդի դա պատրաստի հացի արժեքին, այլ հարց է։ Լուսինա Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր։ Բանջարաբոստանայի մշակաբույսերի տակ գտնվող ցանկատարածություններից մեկն է 11 հեկտար հողատարածքի վրա մենատնտեսնվեր Գաբրելյանը տարբեր մշակաբույսեր է ցանել տարին բարենպաստ է եւ արդեն արտադրանքը հասցրել է շուկա հանել մոտ 7 հեկտար սոխա 2 պամիդոր 2 բադրջան 1 հեկտար էլ խառը բիբարա վարունգա լոբիա մի քիչ ձմերուկա վարունգն է այս պահին որ հավաքում ենք մի 5 օրից էլ սոխա Պամիդորն է մի 15 օրից պամիդոր բադրջան կսկսենք էլի հավաքել։ Պոմիդորի, բադրիջանի եւ սոխի ցանկատարածություններն այս օրերին ազատվում են մոլախոտերից։ Աշխատուժը հիմնականում մոտակա գյուղերի բնակիչներն են։ 25 մարտ, իսկ Բերքահավաքի երուն շրջանում գործին կգծվեն եւս 25-ը։ Այս պահի դրությամբ գարանացան սոխի քախան ենք անում։ Քանի ժամ եք աշխատում օրվա կտրվածքով։ 8 ժամ։ Օրվա կտրվածքով 8 ժամ։ Աշխատավարձը 5000 դրամ։ Նորմալ է դա, թե։ Դե ոչինչ։ Տարին բարենպաստ է Բանջարաբոստանայի մշակաբույսերի համար։ Գյուղնախարարությունն էլ մշակել է հատուկ ծրագիր բանջարեղենի մշակությամբ զբաղվող խողագործներին օժանդակություն է ցուցաբերում։ Պարտանյութից բացի հեկտարին 200000 դրամով աջակցություն են ցուցաբերում հեկտարին։ Իհարկե, օգտագործողը իրեն ըստ իր պահանջների կարող է վերցնել գումարը, կարող է վերցնել համապատասխան պարտանյութերը իր աշխատանքները կազմակերպելու համար։ Շրջանում գերազանց վիճակում են գարանացամշակաբույսերը, հատկապես եգիպտացորենի ցանկատարածությունները, այս դաշտերից առատ բերք է ակնկալվում, իսկ դրա գրավականը ժամանակին ու ճիշտ կատարած ագրոտեխնիկական աշխատանքներն են։ Կարողացան սեմ ժամկետում շատ էֆեկտիվ աշխատանք կատարել եւ արդյունքում ունենք արդեն մոտ 800 հեկտար բանջարաբոստանային մշակաբույսերի ցանքեր եւ 1200 հեկտար եգիպտացորենի ցանքեր։ Ամեն ինչ կատարվել է ժամանակին, բոլոր ագրոտեխնիկական միջոցառումները կատարել են եւ նման աշխատանքի արդյունքում արդեն բարձր բերք ստանալը հնարավոր է։ Վարչապետը եղավ նաև հացահատիկայինների բերքի տակ գտնվող ցանկատարածություններում։ Այստեղ բերքահավաքն իրականացնում են օրեր առաջ հանրապետություն ներկրած հացահատիկահավաք կոմբայներով։ Գարիկով Սեփյանն այս տարի 100 հեկտարի վրա գարի, 200 հեկտարի վրա ցորեն է ցանել։ Արդեն մի քանի օր է ինչ սկսել է հունձը։ Բերքատվության նախնական ցուցանիշները գոհացնում են մենատնտեսին։ Արցունքները լավ են, մոտ 48-50 ցենտ բերք եմ ստանում, շնորհիվ մեր մասնագետներին, որոնք խորհուրդ են տալիս։ Ես լսում եմ ճիշտ ասած Լսելով ճիշտը։ Մի բան ես գիտեմ, բան եկայրանքն ասում, դանիցել արդյունք գալիս այնց վերքի վրա ազդուման, որ բեք նամաստանես։ Հեսա որ պրոցենտներ պետք է երեսվարանենք, ջուր գցենք, խոնավություն եկալ, որ աշան արդեն կարողանանք պատրաստենք Աշանցան։ Բերքահավաքի այս հերուն ժամանակահատվածում ուժեղացված ռեժիմով են աշխատում արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցները, որոշիչ հենակետեր, դիտակետեր ու բարեկային ծառայություն, ամեն ինչ ստեղծված է բերքահավաքն անկորուստ կազմակերպելու համար։ Անցած տարիների մեր այդ փորձը իհարկե մեզ համար վերլուծությունները անելով մենք արդեն հենակետերը ավելացրել ենք, հաշվի առնելով որ այս տարի հոտածած տարածքներն են շատ միաժամանակ։ Եվ արդեն 24 հենակետի փոխարեն մենք արդեն 28 հենակետ ենք դրել, ընդ որում 6 տեղերում մենք ունենք երկուական մեքենաներ տեղակայված։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր